Առաջին հերթին ես հարցում ուզեմ հարցնել, թե ինչու գաբույտ աչքը և երկրորդ ինչպես կրնա գաբույտ աչքը փրկել չար աչքը։ Եվ ինչ արդյոք այդ չար աչքը, որու կպատկանի չար աչքը, մարդու մասին է խոսքը, իսկ մյուս կողմեն գաբույտ աչքը, որ մենք կթնենք, որու աչքն է, Աստծո աչքն է, Սուրբի աչք է, և ինչու համար գաբույտ, եթե գանաչ աչք մտնենք, կամ գարմիր աչք մտնենք, գլա, թե անպայման պետք է գաբույտ ըլլա, և ուր գեգուքա կաղապարը գաբույտին։ Գաբույտ աչքը խորքի մեջը սատանայի աչք է և ոչ թե Աստծո։ Իսկ եթե երբեք գաբույտը երկնքի քույն է, երկնային քույն է, և քանի որ գաբույտը երկնային քույնով Աստված վերեն մեզի գնայի, սխալ է այս բացատրությունը։ Ընդհակառակը մենք մեր հավատքին մեջը պետք է հերու պահենք բոլոր տեսակի աչքերը, որոնք իբր թե մեզ կպաշտպանեն։ Քրիստոնյա մարդուն համար մեկ հսկող աչքը, Ադալ Աստծո աչքն է, Խաչին Քրիստոսի ներկայությամբը։ Հետևաբար եկեք հերու պահենք մենք մեզ բոլոր տեսակի աչքերը, որոնք իսկապես մեզ համար սնահավատության կդանին։ Ես ձեզի ուրիշ հարցում կուզեմ հարցնել։ Ամենեն հերու տեսնող և զորեղ աչքը, որ մեզի գրնա խատարել և խանգարել, որու աչքն է։ Որ մեկ աչքը հստակ կտեսնե, սև աչքը, գաբույտ աչքը, կանաչ աչքը, հարցումներ են ասունք։ Եվ կամ դարբեր նաև հարցումներ կուզեմ հարցնել։ Արդյոք գենթանին աչքը ավելի հերադես է, թե մարդկային։ Եվ ուսումնասիրեցեք, դուք ասցես, մեկ օր, երկու օր, որքան որ կուզեք, և պիտի հանգիք այն եզրակացության, որ ամենեն զորեղ աչքը հերադես, որու մեջ չարություն կա, նախանցություն կա, մարդուն աչքն է, որուն աղբյուրը սատանան է, որ աշխարհագրական հերավորությունը անցնելով աստեղ են գրնա նախանցով, մինչև Ամերիկայի մեջ փնագողին նաև քեշություն հասցնել։ Հետևաբար սնահավատություն են մենք դուրս գանք, և ոյ մեկ ադեն Խաչի գողքին նաև աչքը մենք չտնենք, որովհետև սատանային ներկայությունն է, ադիգա, և երկրորդ, երբ Խաչին քովը կթրվի աչքը, ինչ տեսակ աչք ըլլա, ցևովը մենք նաև հավասար որպես ուժեր կընդունենք, խորքի մեջը մեկ աստվածային ուժն է, և մեկն էլ չարին ուժն է, և այս ցևով մենք նաև գանարկենք սրբությունը, որ այս պարակային Խաչն է։ Եվ դուք երևակայեցեք ձեր գուրսկերուն վրա Խաչմը և քովը աչքմը, կամ ձեր ինքնաշարժներուն մեջ Խաչմը և գողքին նաև աչքմը։ Արդյոք հավասար են իրարու կավլիցի։ Հետևաբար մենք Քրիստոսի խաչով, աղոտկով, քրիստոնեական հավատքով պաշտպանենք մենք մեզ ամեն տեսակի թիվային զորություններում։